կան նախնական այսպես ասած ուղղություններ, որոնց շրջանակների մասին մենք քննարկել ենք, ասացել ենք։ Կարծում եմ դրանք մոտ ապագայում ավելի կոնկրետացնեն։ Բայց կան նաև այսպիսի ուղղություններ, որոնց մասին մենք արդեն որոշակի պատկերացումներ կազմում ենք։ Որոնք են այդ ուղղությունները? Այսպես ասած, հիմնականում դրանք փոքր և միջին բիզնեսի ոլորտի ձեռնարկություններ կլինեն, հատկապես էներգետիկայի ոլորտի փոքր և տնտեսություններ, հավաքման արտադրական մասեր, տարբեր տեսակի տուրբոգեներատորների մասին հոսքը, տուրիզմի բնագավառում նաև ունենք որոշակի ծրագրեր։ Մի խոսքով, գյուղատնտեսության մեր հնարավորությունները ներկայացրեցինք, մեքենաշինության հնարավորությունները, սննդի վերամշակման հնարավորություն, դուք գիտեք, որ նաև այսօր աշխարհում հայտնի նաև չեխական գարեջուրում, և մենք ժամանակին ունեցել ենք այս հնարավորություններ, արտադրվել է նաև մարզում երկու խոշոր գարեջուր գործարաններ ենք ունեցել, ցավոք սրտի դրանք չեն աշխատում, բայց ապագայում նաև նրանց վերագործարկման հնարավորությունները չեխական կապիտալով կամ համատեղ ձեռնարկությունների մասով, սրանք աշխատանքները, որ պետք է իրականացնենք, այսինքն մենք բոլոր հնարավոր ճյուղերը տնտեսության ուսումնասիրել ենք, ներկայացնում ենք հնարավոր ամփոփ ինֆորմացիա և փորձենք նաև հաջորդ հանդիպման ժամանակ ինչ-որ մի ձևաչափ ընտրել, որտեղ որ մասնակցեն մեր բիզնես աշխարհի ներկայացուցիչները։